Բարեզես, հարգելի հետևորդներ, իրավագիտակից քաղաքացի հեղինակային հաղորդաշարի այսօրվա թողարկմանը կանդրադառնամ ավելյուս փաստաբանական գրասենյակի էլեկտրոնային փոստին մեր քաղաքացիներից մեկի ուղարկած հետևյալ հարցին. Մեքենաս վաճառելու մասին հայտարարություն է տեղադրել կայքում, որոշ ժամանակ անց մի հոգի զանգել է, պայմանավորվել ենք, եկել է մեքենան տեսել, հավանել և որոշել գնել։ Առաջարկել է 3 օրից ԲՀՏ-ա ինձ, որ հետո գնանք ոստիկանության համապատասխան բաժին, գումարի մնացած մասն էլ տա ու մեքենան իր անունով ձևակերպի։ Հարցս այն է, արդյոք այդ բեհը վերցնելը պետք է որևէ թղթով ամրագրվի, թե ոչ, և ընդհանրապես ինչպիսի ռիսկեր կան այս դեպքում։ Նախ նշեմ, որ նշված իրավահարաբերությունները կարգավորում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 395 և 396-րդ հոդվածներով։ Իսկ ինչ է նախավճարը կամ նույն ինքը բեհը։ Նշված օրենսգրքով սահմանված է, որ նախավճար է համարում այն դրամական գումարը, որ պայմանավորվող կողմերից մեկը պայմանագրով հասանելիք վճարների հաշվին տալիս է մյուս կողմին, իբրե պայմանագրի կնքման ապացույց կամ դրա կատարման ապահովում։ Պետք է հիշել, որ մինչև պարտավորության կատարումը սկսելը կողմերի համաձայնությամբ կամ կատարման անհնարինության հետևանքով պարտավորությունը դադարելու դեպքում նախավճարը պետք է վերադարձվի։ Եթե պայմանագիրը չկատարելու համար պատասխանատու է նախավճար տված կողմը, այն մնում է մյուս կողմին։ Իսկ եթե պայմանագիրը չկատարելու համար պատասխանատու է նախավճար ստացած կողմը, նա պարտավոր է մյուս կողմին վճարել նախավճարի գումարի կրկնապատիկը։ Որպեսզի ասվածն ավելի պատկերավոր լինի, օրինակը բերենք քաղաքացու տված հարցի վրա։ Եթե մեքենայի գնորդը վճարել է 500 000 դրամ նախավճար կամ բե, ապա դա մնում է մեքենավաճառողի մոտ ու չի վերադարձում, եթե գնորդը այլևս չի ցանկանում գնել մեքենան։ Իսկ եթե վաճառողը նշված գումարը ստանալուց հետո հրաժարվում է մեքենան վաճառելուց, նա պարտավորվում է գնորդին տալ նշված գումարի կրկնապատիկը, այսինքն 1 միլիոն դրամ։ Ընդ որում, քանի դեռ գնորդն ամբողջությամբ գումարը չի վճարել, պետք չէ մեքենան ձևակերպել նրա անունով։ Այս պայմաններով առաջնորդվելու դեպքում ռիսկեր չեք ունենա։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնել մի կարևոր հանգամանքի։ Նախավճարի մասին համաձայնությունը, անկախ նախավճարի գումարի չափից, պետք է կնքվի գրավոր։ Ի դեպ, շատ հաճախ շփոթ է առաջանում նախավճար ու կանխավճար բառերի օգտագործման ժամանակ։ Ի տարբերություն կանխավճարի, նախավճարը պարտավորության կատարման ապահովման միջոց է, ինչի մասին արդեն նշեցի։ Նախավճարը կարելի է դիտարկել նաև որպես հիմնական պարտավորության կատարումն ապահովելու համար լրացուցիչ պարտավորություն։ Իսկ կանխավճարը դրամական միջոց կամ այլ գույքային արժեք է, որը պարտապանը տալիս է պարտադիրոջը հետագա վճարումների համար, նյութական արժեքների, աշխատանքի և ծառայության համար։ Ի տարբերություն նախավճարի, կանխավճարը տրվում է միայն ի կատարումն պայմանագրի, սակայն ոչ ի հավաստումն պայմանագրի կնքման։ Պայմանագրի չկատարման դեպքում կանխավճարը ենթակա է վերադարձման նույն չափով, եթե այլ բան նախատեսված չէ պայմանագրով։ Կարճ ասած, նախավճարը բեհն է, իսկ կանխավճարը ավանսը։ Հարգելի հետևորդներ, որպես ամփոփիչ խոսք խորհուրդ եմ տալիս հետևել նախավճարի պայմանագրի կնքման նշված պահանջներին, որպեսզի չունենաք իրավական խնդիրներ։ Իսկ այդպիսիք լինելու դեպքում վստահաբար կարող եք դիմել ավելյուս փաստաբանական գրասենյակի փորձառու մասնագետներին։ Եթե ունեք հուզող հարցեր, գրեք մեկնաբանությունների դաշտում, ուղարկեք մեր էլեկտրոնային փոստին կամ Facebook-յան և Instagram-յան էջերին։ Բաժանորդագրվեք ավելյուս փաստաբանական գրասենյակի էջին, որպեսզի բաց չթողնեք ձեզ անհրաժեշտ իրավական տեղեկատվությունը և լինեք իրավագիտակից։ Շնորհակալություն դիտելու, արձագանքելու և տարածելու համար։